դու գիտեք, որ ինչպես ամբողջ աշխարհում, այդպես էլ Հայաստանում բավական լուրջ խնդիրներ վիրուսային հեպատիտ C-ով հիվանդների ուժումը եւ խնդիրներ այն առումով, որ նրա դեղամիջոցները, որ կիրառվում են այդ հիվանդության բուժմանը, բավական թանկ էր եւ մեր երկիրն էլ աշխի առնելով մեր տնտեսական, ֆինանսական վիճակը չէր կարողանում այդ հիվանդությունը ներգրավել պետ պատվերով բուժող հիվանդների ցանկում, այստեղ խոսքը գտնվել մի քանի հազար դոլարանոց դեղերի մասին։ Այսօր առողջապահության նախարարությունը, ես ինձ պաշտոնապես հայտարարում եմ, 1000-1000 հիվանդի համար կարողացել է դեղերը տարբեր հումանիտար աղբյուրներով ներմուծել Հայաստան, եւ ամսի 1-ից մենք մոտ 1000 պացիենտի, ովքեր տարվում են աթիլացինով ու չեն կարողանում ուժում ստանալ, ամսի 1-ից կրկնում եմ, նրանք բոլորը 20 անվճար դեղամիջոցով են։ Հունիսի մեկից, այո։ Այդ 1000 հոգին ամենածանր հիվանդներն են, թե ինչպես են տրվել։ Ես չի ասի ամենածանրը, գիտեք, ռազմաճակատում մի էսպեսի օրենք կա, ես չեմ ուզում կտրուկ համատեմ, բայց իրականությունը այդպես է։ Պատերազմի ժամանակ ամենածանրն էին չէ, որ օգտվում են թեթևներին եւ միջին ծանրության վիրավորներին, որպեսզի նրանք չծանրանան, չդառնան ամենածանր, հա, կարողացա բացատրել։ Նույն այսօր, եթե հիվանդի մոտ արդեն այնպեսի փոփոխություններ է գնացել, որ մենք անվանում ենք լյարդի ցիրոզ 3-4 աստիճանի, որը դժվարությամբ կարելի է ուժել, ես կարծում եմ ավելովա մենք ուժենք այն հիվանդներին, որ դեռ այդ պրոցեսը չի զարգացել, կարծում եմ կհամաձայնվեք։